Երբ Կարինեն մորը գրած նամակը ծալում ու դնում էր ծրարը, խնդրում էր փոստատարին ոչ թե Գետաշեն կամ Մեղրի, այլ Երևան ու Մոսկվա նշել վրան։ Տանեցիները չգիտեին, որ սովորելու համար Կապանից Երևան մեկնած աղջիկը պատերազմ է գնացել։ Դեռ երեխա ժամանակից միշտ վիճում էր Գարեգին Նժդեհի զորական պապի, Թոփչի Շամիրի հետ, թե դուք լավ չեք կրվել, ես ձեր տեղը լինեի, ես պես կանեի։ Ու կյանքը Կարինեին հնարավորություն տվեց համոզվելու, թե ինչի է պատրաստ ինքը, երբ իր նման ամեն մեկից էր կախված հայրենիքի ճակատագիրը։ Երևանում Կարինեն միացավ շիրազականներ հայրենասիրական խմբի երիտասարդներին։ Հետո Արցախ գրքեր փոխադրելու համար մեկնեցին Գորիս։ 1989 թիվներ։ Երևան Կարինեն այլևս չվերադարձավ։ Իսկ հարազատների կարոտն առնում էր Թաքուն, Գորիսից Մեղրի գնալիս։ Մոտիկացա մեր տանը, նայեցի, տեսնեմ տատիկս եւ մեր քույրերս ու եղբայրներս մեր վառարանի մոտ պարկած են, քնած են։ Պատուհանից նայեցի, նայեցի, ուզում էի մոտիկանա, իրանց գրկեի, շատ կարոտել էի տատիկին։ Բայց մտածեցի, երբ որ իրանք զարթնեն, կիմանան, որ ես գնում եմ Մեղրի, շատ կանհանգստանան, եւ այդպես էլ չզարթնեցրեցի։ Փոխարենը առավոտյան մայրը հայտնաբերեց, որ նախորդ օրը պատրաստած մածունը, հացն ու այլ ուտելիքներ անհետացել են։ Մինչև վերջ Կարինեն կռվել է Տիգրան մեջ ջոկատում որպես դիպուկահար, 3 անգամ ծանր վիրավորվել։ Ասում է Արցախում անցկացրած տարիները կյանքի ամենալավ շրջանն էր։ Հիշում է, թե ինչպես էր ավտոմատով հսկում դպրոցի բակում, որ երեխաները չվախենան դասի գնալ, կամ ամռան շոգին ծորենի դաշտերի մեջ կանգնում էր, որ գյուղացին հանգիստ իր բերքը հավաքի։ Պատերազմի հիշողությունները թեև ծանր են, բայց կնոջ ներկայությունը այնտեղ պարտադիր էր։ Երբ կին է լինում տղամարդկանց կողքից, տղամարդկանց կողքին, տղամարդիկ միշտ իրենց զգոն են պահում։ Արդեն պատկերացնում են, եթե հայկինն է զենքը վերցրել ձերքին, եթե հայկինն է կռվում, ուրեմն հայ տղամարդը ինչ պետք է անի, պետք է ավելի ուժեղ լինի։ Եղել է ժամանակ, որ շատ հոգնած էին, պետք է այդ սարը բարձրանայինք, չէին կարողանում։ Ես բարձրացել եմ սարը, իրանք տեսել եմ, որ իմ ընկերները տեսել եմ, որ ես բարձրացել եմ, իրանք էլ իմ հետևից բարձրացել են։ Բայց կինը կին է նաև պատերազմի դաշտում, ու եղել են օրեր, երբ Կարինեն երազել է, որ ոչ թե իրենից օրինակ վերցնեն, այլ իրենով հիանան, որ ձեռքին զենքի փոխարեն ծաղիկներ լինեն սիրելիից ստացած։ Պատե ես զգում, ասում է, ինչու եմ ես այստեղ, էլի ինչ գործ ունեի, ես թող Երևանում լինեի, իմ ընկերնի մարտի 8-ին վեր կտար, բան կտար, ու այդպես մտորում է ինքսին, ստենց տխուր մեկ էլ այդ պահին, մեր ընկերներից ես մի երկու հոգի եկան, մոտիկացան ինձ, նայեմ, տեսնեմ կոշիկի տուփի մեջ մի մեծ տուփ, ինձ համար ձնձաղեկ էին բերել մարտի 8-ի նվեր, եւ ես շատ ուրախացա, ու ասում էի, Աստված ջան, կներես, որ ես սխալ մտածեցի։ Կարինեն ընկերոջ Սոսի հետ երազում էր, որ պատերազմն ավարտվի, ամուսնանան 6 աղջիկ ու 6 տղա են ունենալու։ Սոսն ու երազանքները մնացին պատերազմի դաշտում։ Հիմա Կարինեն փորձում է իրականացնել ուրիշ երազանք։ Երբ որ ես ինչ-որ մի քայլ անում եմ, միշտ մտածում եմ, որ երկու գործ ունեմ անելու։ Մեկը իմ գործը, որ հլա դեռ ունեմ, պետք է տամ իմ հայրենիքին։ Երկրորդը իմ ընկերների կիսատ գործը, կիսատ երազանքը։ Լուսինե Ղարիբյան, Գևորգ Սիանոսյան, Երկիրն այսօր։